Երևանի քաղաքապետարանը արգելել է Դեմիրճյանը սեպտեմբերի 17-ին հանրահավաքանցկասնել Ազատության հրապարակում, փոխարենը առաջարկելով միջոցառումն անցկացնել Մատենադարանին հարող տարածքում։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ խոսեց ՀՀԿ խմբակցության անդամ Արտակ Զաքարյանը։ Ըստ նրա, Հայազգային կոնգրեսի երեկվա հայտարարությունը ի սկզբանե իր մեջ պարունակում է բազմաթիվ տարօրինակ հայտարարություններ, անհարկի շահարկումներ և կեղծ տեղեկատվություն։ Իշխանությունները որևէ կերպ տրամադրված չեն Հայազգային կոնգրեսի միջոցառումները, իրեն դրանք հրապարակային, թե ոչ հրապարակային, զանգվածային, թե ոչ զանգվածային, որևէ կերպ խոչընդոտելու, և մեր երկրում գոյություն օրենք, և բոլորս պարտավորենք շարժվել այդ օրենքով սահմանված կարգով։ Այս կարծում եմ, որ եթե քաղաքական ուժերը ունեն ասելիք, ունեն հետևորդներ և ունեն զանգվածային միջոցառումներ անցկացնելու համար բավարար հնարավորություններ, ռեսուրսներ, կարծում եմ, որ ցանկացած վայրում այդ միջոցառումները կարող են բարեհաջող կերպով անցկացնել։ Իսկ վերջին օրերին թուրքական իշխանությունների այն հայտարարությունը, թե մինչև սեպտեմբերի 19-ին տեխնիկական պատճառներով չեն հասցնի Ախթամարի Սուրբ Խաչի գմբեթին խաչ տեղադրել և այն կմնա պատարագից հետո, այս մասին ՀԿ խմբակցության անդամն ասաց, որ Թուրքիայի կողմից Ախթամարի Սուրբ Խաչի եկեղեցուն պատարագ մատուցելու թույլտվությունը շոու է, ուղղված թե ներքին, թե արտաքին լսարանների համար։ Եվ այդ շոուին մասնակցել Արտակ Զաքարյանը նպատակահարմար չի գտնում։ Մակում ադրբեջանական հերթական բանաձևին անդրադառնալով Արտակ Զաքարյանն ասաց, որ նախորդ բանաձևերում եղել են կրակի դադարեցման պահանջներ։ Արտակ Զաքարյանի կարծիքով Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացներում հայկական կողմի շտապողականություն ցուցաբերելու ժամանակը չէ, որովհետև բանակցային գործընթացն ունի որոշակի տրամաբանություն, որն այս պահին ցանկալի չէ խախտել, մինչդեռ այն խախտելու բազմաթիվ փորձերն արձանագրվում ադրբեջանի կողմից։ Անդրադառնալով հայ-ռուսական համաձայնագրերին բանախոսն ասաց, որ այդ համաձայնագրերի միջոցով Հայաստանը ստացավ անվտանգության լրացուցիչ երաշխիքներ իր ռազմավարական գործընկերոջից։ Իսկ այն հարցին, թե որ ուժերը կհայտնվեն խորհրդարանում 2012 թվականի ընտրություններից հետո, նա դժվարացավ պատասխանել։ Արտակ Զաքարյանը համոզված է, որ օրենսդիրը կշարունակի առաջնորդվել հասարակական հետաքրքրություններով և լուծում կտա հայ հասարակությանը անհանգստացնող խնդիրներին։ Ըստ հրատապության, այսինքն այն իրավական նախաձեռնությունները, որոնք շատ ավելի լայն հանրության կարիքների և շատ ավելի լայն հանրության հետաքրքրությունների շրջանակները պետք է բավարարեն, դրանք առաջնահերթ քննարկման կներկայացվեն։ Անի Մարկոսյան, Ավետիստավյան, Սլաքեմ։